Անցնող տարվա եզակի հուսադրողը ոգևորիչ պահերից է։ 70-օր նրանց ճակատագիրն անհայտ էր, և ահա անակնկալ զանգ, դրան հաջորդած որոնողափր կարարական փայլուն գործողություն խաղապահների ու Կարմիր խաչի միջազգային կոմիտեի աջակցությամբ ու տղաների վերադարձը։ Մեր շուրջը թուրքեր ադրբեջանական զորքեր էին, անընդհատ կրակոցներ էին լսում տարբեր կողմերից, ադրբեջաներին խոսակցություններ էին լսում, երբ որ հասկացանք, որ արդեն կրակոցների շփանգիցը հեռանում էր մեզանից, արդեն հասկանում էինք, որ քիչ-քիչ որոշափի ավելի երկար ենք մնալու շրջապատման մեջ։ Հետո որ եկավ նոյեմբերի 10-ը, եթե չեմ սխալվում, նոյեմբերի 10-ին գիշերը մոտավորապես 1.5 ժամ այս կրակոցները լսվեցին ու դրանից ենթադրեցինք, որ արդեն պատերազմը ավարտվել է։ Որոշ ժամանակ սպասեցինք ու սկսեցինք քայլեր ձեռնարկել, որ արդեն դուրս գանք կապի արտաքին աշխարհի հետ։ Նրանց ոդիսականը սկսվել է հոկտեմբերի 10-ին, ընդամենը մեկ ամսվա ծառայության մեջ գտնվող զինվորները շրջափակման մեջ են հայտնվել։ Սկզբում շատ էին, հետո խմբերի բաժանվեցին ու ամեն մի խումբ գոյատևման իր ուղին բռնեց։ Мы забирались на самые высокие горы, оттуда смотрели, что где находится. Самое тяжелое было в туман, там мы ничего не видели, постоянно ходили по кругу, заблуждались. Однажды пытались сделать компас по знаниям, которые были у нас, но два раза провалилось. Փորձում ենք տակնվել գյուղերում, բայց դեռ քանի որ գյուղերում շուշուտ էին շարժ լինում, դրա համար գյուղերում անապահով էր, դրա համար պահկվում ենք սարերում, անտառներում, գիշերները քնում ենք այնտեղ, իսկ գյուղերից ուսնուտ ենք վերցնում, խմիչք, անթադ փոփոխվում էր ամեն ինչ։ Անթադ կախված էր հիմնականում կրակոցների ձայներից, մենք էլ հենց ասենք կրակոցներ բան ենք լսում, հասկանում ենք ամեն ինչ շարունակվում է, շանս կա, բայց պահ եկավ, արդեն դրանք էլ դադարեցին։ Հիմնականում միշտ հոգու խորքում հավատում ենք, որ փրկվելու ենք ու հավատի միջոցով էլ շնորհիվ էլ փրկվեցինք։ Մի տեղ չէինք, տարբեր տեղեր էինք, խառը կախված իրավիճակից, թե տներում ենք եղել, թե հիմնականում անտառներում կամ սարերում, գիշերները հիմնականում տենց տներից բանկաներով, չգիտեմ, կամպոտներ, տեղ մուրաբաներ։ С едой были проблемы, конечно. Мы ели в основном лечо, компоты, варенье. То, что находили в деревнях, да. Иногда консервы попадались, но это праздник был для нас. Քայլում ենք ձյունով, ցուրտ էր, բոլորի ոտքերը արդեն ցրտահարվել են, բոլորս շատ դժվարությամբ էինք քայլում, բայց պիտի միասին էինք այս ամեն ինչի մեջ, միասին էր պիտի դուրս գայինք, տենց էլ արեցինք, իրար օգնելով դուրս եկանք։ 70 օր անտառներում, ձորակներում սնվել են, ինչով կարողացել են, դժվար պահերին հիշել են, որ անպայման տուն են վերադառնալու։ Այդ պահին հարազատների սիրող դեմքերը ձգողական մեծ ուժ էր, ամենածանրը գիտակցություններ, որ իրենց կորստով նրանց ցավ կպատճառեն։ Ամենադժվարը երևի այն փաստը, որ հասկանում ես, որ քո պատճառով հիմա լիքը մարդ տանջվում է, լիքը մարդ անդադ լացում է, դու քեզ չես կարում ներես ու ուզում ես հենց իրանց համար, իրանց շնորհիվ մի ձև դուրս գաս, փրկվես։ О, о семье, конечно, я думаю, мы все вспоминали о семье, о своих семьях. У меня скоро племянник должен родиться. Постоянно думал о сестре, о своем племяннике. Вот. Очень помогала мне. Մենք փորձում ենք հենց անենք, որ մենք նրանց իրենց տեսնենք, իսկ իրանք մեզ չէ ամենաապահով։ Ավելի լավ է մեռնել, քան թե ընկնել թուրքի ձեռը։ Դրա համար մենք ամեն ինչ անում ենք, որ հանկարծ որևէ հնարավոր ձևով նրանց մոտ չընկնենք, եւ մեր մոտ ստացվեց։ Բազմաթիվ փորձերից մեկն է հաջողվել։ Երջանիկ հեռախոսահամարի տերը Արմանի եղբայրն էր։ Սաղ ճանապարհի ընթացքում, քանի որ կապ չկար, ունենք հեռախոս, անընդհատ ճանապարհի ընթացքում միացնում էինք, ստուգում էինք կապը ու անջատում էինք։
Հետո արդեն երևի թե մոտավոր 40 կիլոմետր անց հերոսը միացնում ենք, տենում ենք մեջ երկու գիծա, չեք պատկերացնի ոնց ենք ուրախանում։ Ո՞նց հետ ես կապվելու, մեզ զանգել ու ասել, որ մենք կենդանի եք, այսինչ տեղ մենք։ Եղբոր ես եմ զանգել ամենասկզբից, հետո ծանոթ մարդկանց։ Ինչ բառեր է ասել առաջինը, որ ձայնը լսել, ի՞նչ ասել։ Պիտի ավելի լավ ասել, եթե ինչի։ Արման первый раз позвонил своему брату, чтобы сказать всю ситуацию. Чему-то заплакал не только он, но и все мы. Когда мы поняли, что вот, первый человек, который связался со своей семьей. Когда нас начали уже вытаскивать, мы поняли, что мы вшестером, оказывается, очень значимы. Было очень приятно. Мы чувствовали, что за нами кто-то хочет прийти, а нас помнит. И когда уже за нами пришли, ну, мы были очень рады. Ահա եւ նա եկել է այցելության։ Այդ ողջ ընթացքում ամենածանրը մոր ապրումներն էին։ Զանգը բարձրախոսի վրա էր, մայրը լսում էր։ Զանգել է ոչ բարև, ոչ բարլուս, սմանդո կողմնացուց ոնց են սարքում, որը ինչ կողմնացուց ես ուրես ես երեք ամիսը։ Ուժեղ ու նպատակասլաց Արմանը ինքստիքյան առաջնորդի դեր ստանձնեց, տղաների մեջ ավակն էր ու ոչ մի րոպե հավատը չէր կորցնում։ Արմանը երևի մեր մեջ միակն է, որ ինձ երևի մի րոպե չի եղել, որ ինքը չհավատա, որ դուրս չեն գալու։ Չգիտեմ, անընդհատ մենք էլ Արմանին հավատում էինք, ինքը հավատում էր, որ դուրս են գալու, մենք էլ Արմանի հավատին էինք շատ հավատում։ 70 օրը քիչ ժամանակ չէ՞ էլի, ամենադժվարը երևի թե տրամադրությունը, խմբի ընդհանուր տրամադրությունը պահելն էր։ Կապի դուրս գալը ընդամենը ժամանակի խնդիր էր, իսկ ժամանակի ընթացքում մենակ խմբի տրամադրություններ են գնում։ Հիմնականում մտածում ենք ապագայի, ընտանիքի, ինչ-ինչ ուտելիքների, ոտենց թե ինչ ենք անելու դուրս գալուց հետո, այդ տիպի մտքերի շնորհիվ։ Для Армана это была не проблема, но для нас все-таки сохранить вот это настроение, что мы выберемся, было немного сложновато. Очень много впадали в депрессию, но выходили благодаря в основном Арману, потому что он поддерживал нас. Я вот понял, что человеческий организм, он очень хорошо работает, когда у тебя позитивные мысли. Это действительно так работает, так что нужно просто не терять дух. Մոսկվայում բնակվող Գորիսեցի Կոլյայի ծնողները առաջինն են հասել Արցախ։ Նա առողջական խնդիրներով բանակից ազատվելու հիմք ուներ, բայց պնդեց իրենը եւ եկավ ծառայելու։ Просто всегда чувствовал, что так правильно, поэтому приехал. С самого начала была вера в то, что мы можем спастись. Иногда она пропадала, иногда снова появлялась, то есть это всё очень было изменчиво. Но мы друг друга так поддерживали постоянно. И держали в боевом духе. Դավիթը ծրագրավորող է, Արմանը դիզայներ։ Կազդուրվելուց հետո առաջ կա խնդիրը հայրենիքի ամրությանը նպաստելն է։ Հարազատներին մի լավ գրկելուց հետո իհարկե։ Много изменилось, честно говоря, во мне. Очень много передумал в жизни, кто мне дорог. Вообще думаю больше о семье заботиться, чем раньше. Я начал ценить самые мелкие вещи, которые есть в жизни. Понимаю, что многое в жизни просто. Даже вот просто посидеть дома с родными людьми – это уже счастье. Հանրապետական բժշկական կենտրոնի մայրապետները նրանց հետ հարազատ որդիների պես են վարվում։ Դավիթ Սահակյանի մայրը լրատվամիջոցներին պատմել է, որ որդու սիրտը մանդարին է ուզել, անմիջապես ծանոթ հանցանոթներն են բերել։ Նրանք բոլոր հայ մայրերի զավակներն են։ Իմ ու քո չկա այս պարագայում։ Լողացրել եմ շուրին, սաղջուր, չեն, հակցրել ենք, դե մի քիչ դնջացավ, ալի ինչ են ինք, մու կլ ուրախ ենք, մեր սաղն։ Մենք շատ ուրախ ենք մեր երեխաների համար, որ վերադարձել են մեզ մոտ, Երանի նրանց մայրերին, Երանի բոլոր երեխաները թեկուս այսպես ոտքերը ցրտահարված, վիրավորված, վերադառնային իրենց մոր գիրկը։ Թոյրանց մայրերի ուրխանան, ոնց ու մուկ կորխա ավելի շատ, հա, Երևի սրտատրով սպասում են վերան երեխեքի վերադառնան տուն։ Զավակներին պատմելու են իրենց 70-նորյա ոդիսականի մասին, նաև որպես արկածախնդիր պատմություն են հիշելու։ Սա կյանքի մեծ դաս է, ծանրագույն պայմաններում գոյատևելու, նպատակին հասնելու դաս։
Ասում են, հրաշքներ լինում են։ Թող բոլոր մայրերը, ում որդիների ճակատագիրն այս պահին անհայտ է, հավատան, անպայման տուն կդառնան։ Կասեմ, որ մենակ աղոթ եք այդքան բան։ Ու հույսը կորցնել է այսօր ամենավատ բանն էլի։ Մենակ թող աղոթ են հաստատ գտնվել։ Ես անպայման փոխանցում եմ բարևները իմ սաղ ընկերներին, սաղ հարազատներին ու սաղ բարեկամներին, կապ չունի, կլինի արունակցական, դա կլինի ցանկացած մարդ, ով էկրաններից այն կողմ նայում է մեզ, ցանկանում է բարին, մեզ ու իմ նման շատ զինվորների, ովքեր որ դեռ չեն վերադարձել, բայց անպայման կվերադառնան, սաղին բոլորին ես հոգեպես իմ փոխանցում իմ բարևներին ու շնորհակալությունները։ Ната, привет. Скоро вернусь, жди. Марина Макарчан, Давид Акопян, Ор.